2020 թվականին դիմել եմ Գևորգյան հոգևոր ճեմարան, հանձնելով քննությունը, ուրեմն մի քանի հանձնելով քննություն հայոց պատմության գրավոր, ուրեմն այդ ժամանակ, երբ որ հարցազրույց էր, հարցազրույցի ընթացքում իմ ֆիզիոլոգիական մարմինը, ասենց ասեմ, ձեռք առնվեց ու հնարավորինս հոգևորականների կողմից անուններ, եթե պետքա նշեմ, կոնկրետ հայր Մեսրոպ գոյություն ուներ, հիմա սրբազան է արդեն, եպիսկոպոս է, եւ Տեր Հովել հոգևորական գոյություն ունի, որ կոնկրետ իմ գիրությունը ուղղակի ձեռք էին առնում։ Այսինքն հոգևորականի կողմից նման պահվածքը դա ամենավերջին մարդուն թիրախավորելը իր կազմվածքի համար։